ձեր խաղապահները պիտի դուրս գան Լաչինի միջանցքից, որը միակ երաշխավորված կապն է Հայաստանի ու Ղարաբաղի միջև։ Խնդրում ենք ձեզ, որպեսզի տեղեկացնում ենք ձեզ, մենք չգիտենք ձեզ ով ինչ է զեկուցում, ինչ շահերից ելնելով ինչ են անում, տեղեկացնում ու խնդրում ենք ձեզ հրամայել ռուսական խաղապահ զորամիավորմանը շարունակել իր անվտանգություն ապահովող ծառայությունը Լաչինի միջանցքում։ Վստահ եմ, որ դա այդպես է լինելու, եւ Աղավրան ու Բերձորը մնալու են մեր վերահսկողության տակ։ Դուք պիտի լինեք կասկածահայտում, էլի դուք պիտի լինեք կարճապես։ Ինչ կարողա Նիկոլես Մարտանը։ Չէ, հիմա որոշ բոմժերից հետո, որոշ թրքահպատակ բոմժերից, դավաճաններից հետո, իրանք բան են, այնց անարմար են զգում, էլի ասում եմ, հա, ես եմ ելնելու։ Ասեք դուք մտածում եք։ Չէ, ասեք դուք մտածում եք, որ ես եթե վարչապետ եմ, կարողա Նիկոլ Փաշյանից ված վարչապետ եմ։ Չի, այլ համեմատելի։ Նիկոլ Փաշյանը իմ տարիքի է։ Մի համեմ, անհարմար։ Իմ տարիքի է, եկել է 75-ից ես եմ։ Ոչ մեթե ոչ սովորել է, ոչ դաստիարակություն աստա, ոչ գիտի հերն ով է, ոչ գիտի մերն ով է։ Ես Ֆերդինանդ Ղազանի տղան եմ։ Իմ հայրը եղել է Հայաստանի առաջին գումարման գերագույն խորհրդի պատգամավոր, անկախության հռչակագիր ընդունած մարդկանցից մեկն է եղել։ Ես իր տարիքի եմ, ի տարբերություն իրա, տնտեսագիտության տեխնացու եմ, դոցենտ եմ, ասպիրանտուրա եմ ավարտել, Ստրասբուրգում եմ սովորել, Մոսկվայում եմ սովորել, դեսպան եմ եղել, մարզպետ եմ եղել, ՍԴ աշխատակազմի ղեկավար եմ եղել, մասնաճյուղի տնօրեն եմ եղել, տնտեսագիտական մասնավոր ընկերությունում եմ աշխատել, քաղցարող եմ եղել, միջազգային կազմակերպությունների փորձագետ եմ եղել, այն ինչ է եղել։ Է դուք պատկերացնում եք, որ նա կարա պետություն ղեկավարի, ես չեմ կարա ղեկավարը։ Շատ լավ կարամ ղեկավարը, բայց ես չեմ ասում, ես հենց պիտի կորոշվի հասարակության կողմից, չգիտեմ, հանրային ուժեր, այլ թեկնա, այնի կլնի, ստեղ անձերի խնդիր չի, ստեղ ամբիցիաներ ոչ մեկ չի կարա ունենա։ Յուրաքանչյուրս ոչ մի բան ենք մեր պետության անվտանգության, մեր գոյության, մեր ինքնության պահպանման համար։ Մարդ ընդամենը ծառայողն, ամեն մեկ իր ուժերով, իր կարողություն, ու դու սրա ուժերը կարողությունները իմի հետ եք համեմատու։ Դասի դուք համաձայն եք, որ Սալնի մեր պետության ղեկավար ու անհանգիստ եք, ես կարամ լնեմ թե չէ, ուրիշ մեկը կարա լինի թե չէ, Անժելա Թոմասյանը կարա լինի թե չէ, այլ մենք համեմատ եք էլի։ Լողացած եք տենում, ուրախանում ենք։ Տեսեք, հիմա այդ վիդեոն կա, որ հղի կնոջ հազար